Ողջույն եւ բարի գալուստ Հայաստանի ամենակրթական, ամենահավես, ամենավլոգեր Աշատ Ալիք։ Մենք շարունակում ենք մեր վիդեոկուրսերի շարք ու այսօրվա մեր թեման հենց թեմաներն են. Ինչպես հասկանալ առասարակ ինչից կարելի է խոսել, որտեղից գտնել նոր գաղափարներ եւ ոնց հասկանալ, որ այն հետաքրքիր կլինի քո լսարանին կամ այն մարդկանց, ում կցանկանաս ներկայացնել։ Բայց նախքան դա բազմանորդագրվիր ու սեղմիր զանգակը, որպեսզի բաց թողնես մեր հետագա տեսանյութերը։ Իսկ եթե արդյունահայտ ես, ապրես դու։ Ողջույն ու բարի գալուստ։ Ինչպես կապ ստացել ես այս վիդեո առանց լավացան։ Այսօր խոսենք մի շատ բարի։ Ես մտածում եմ, թե ովքեր են իմ լսարանը։ YouTube-ն ընդհանրապես համացանց լիքն են ցանկացած թեմայի տեսանյութով։ Անկամ ամենանավանական հարցը, որը որոնես YouTube-ում, նա քեզ կառաջարկի որևէ տեսանյութ, իհարկե ոչ հայերեն։ Սա նշանակում է, որ հայկական տիրույթը որոշակի սահմանափակված է եւ ազատ է նոր գաղափարների համար։ Բայց մյուս կողմից դու պետք է նաեւ հասկանաս, որ քո լսան ովքեր հայերեն հրաշալի տիրապետում են այլ լեզուների, օրինակ ռուսերեն, անգլերեն, ֆրանսերեն, ու քո բովանդակությունը մրցակցում է նաեւ այլ լեզվի բովանդակությունների հետ։ Դրա համար պետք է հստակ պատկերացնես, թե ինչի մասին ես խոսում, ինչպես կարող ես հետաքրքիր դառնալ քո լսարանի համար եւ պատրաստ լինես պարբերաբար հրապարակել տեսանյութեր այն թեմայով, որը կլինի ստացված թե քո եւ թե քո լսարանի համար։ Սկսում ենք ինքնաճանաչումից, որքան լավ իմանաս ինքդ քեզ, քո առավելությունները ու ուժեղ կողմերը, այնքան ավելի հեշտ կողնորոշվես, թե ինչի մասին կարող ես խոսել։ Ու առաջին հերթին քո կողմից պատրաստված տեսանյութը կամ ընտրած թեման պետք է հետաքրքիր լինի ինքդ քեզ։ Անկամ լավ խոսալ կարողանալն է լավ թեմա։ Բացի դրանից, եթե դու ունես որևէ բանի փորձ ու ուզում ես դրանով կիսվել կամ ունես հստակ մասնագիտացում, օրինակ ծրագրավորող ես, պատմաբան, արվեստի քննադատ, մտածելու շատ տարբերակ չկա, կարող ես սկսել վարել մասնագիտական բլոգ, հատկապես որ դրա կարիք հայկական YouTube-ում շատ կա։ Մյուս կողմից, եթե դու ընտրել ես թեմա, որից բացարձակ տեղյակ չես կամ քիչ ես ինֆորմացված, դու մենակ չես, կարող ես ընտրել որևէ փորձագետի ու միասին պատրաստել տեսանյութը։ Մի պահ մտածիր, թե մարդիկ առասարակ քեզ ինչի մասին են շատ հարցեր տալիս։ Օրինակ, վայսինչ լավ ես հագնվում կամ ոնց ես կարողացել համադրել հագուստը, ինչպես ես հեշտ սովորեցիր անգլերեն, սա նշանակում է, որ դու արդեն կարող ես խոսել հենց տարբերակներից հագուստի համադրման կամ հնարքներից, ինչպես հեշտ սովորել լեզուներ։ Եթե հաճախ ես քո ասեին լսում վայսինչ բոցա, դա նշանակում է, որ կարող ես ստեղծել հումորային կոնտենտ, իհարկե պատկերացնելով դրա շարունակականությունը։ Այսինքն, որևէ թեմա ընտրելուց դու պետք է մտքումդ ունենաս դրա տարբեր վիդեոների տարբեր գաղափարներ ու փորձես հասկանալ, թե որքանով կարող ես օգտագործել քո գիտելիքները, որպեսզի դրանցից յուրաքանչյուրը հավասարապես հետաքրքիր լինի։ Հաո աշխատիր, որ միանգամից բազմազան ու իրար հետ կապ չունեցող թեմաների մասին չխոսել, որովհետև դա կարող է ձանձրացնել քո լսարանին ու քո լսարանը քեզ հետևում է հստակ որոշակի թեմատիկայի ունկալման համար։ Առհասարակ ուշադրություն դարձրու քո շուրջը կատարվող ամեն ինչին, բացարձակ ամեն ինչ կարելի է վերածել վլոգի։ Ընկերական հավաքույտներ, քաղաքում հետաքրքիր վայրեր, խցանված տրանսպորտ կամ ձեր հարևանությամբ ապրող յուրահատուկ մարդ, ամեն ինչ կարելի է վերածել կոնտենտի, բայց որքան խնդիրը լինի համընդհանուր բոլորին հուզող, այնքան ավելի շատ դիտումներ կհավաքեք ու այնքան ավելի շատ լսարանի կհասնի։ Տեղյակ եղիր նաև գլոբալ տրենդներից, քո սիրելի վլոգերները ինչ են նկարում, ինչ թեմատիկաներ կան, որոնք պակասում են մեր լսարանին, վերցրու եւ տեղայնացրու այն։ Այնպես ինչպես արեցի ես 10 հիմար հարցը վերցնելով ռուսներից, բայց դու կարող ես նաև ոգեշնչվել ոչ միայն ամբողջ գաղափար, այլ նաև ավելացնելով դրա վրա քո տեսակետը, կարծիքը ու ստեղծել տեսանյութի քո տարբերակը։ Հետևի նաև մեկնաբանություններին, տեսնե մարդիկ ինչեր են ցանկանում տեսնել, անգամ կարող ես օգտագործել սոցիալական այլ հարթակներ՝ Instagram, TikTok, Telegram, Facebook, ու այնտեղից հավաքել թեմաներ տեսանյութեր պատրաստելու համար։ Հիմա հաշվի առնելով բոլոր, արի միասին որոշենք թեման ու դրա հետ կապված առաջին 3 տեսանյութերը, ու դա անենք միասին։ Տեղ չգնաս, մտածում ենք։ Ենթադրենք թեման վերցրենք անգլերենի դասընթացներ, ես առաջարկում եմ 3 հաջորդական վիդեոներ, ինչպես սովորել անգլերեն, անգլերենը օգնող ու զարգացնող հավելվածներ եւ անգլերենը ֆիլմերի օգնությամբ։ Դա կարող ես անել ինքնուրույն, բայց նաև կարող ես օգտվել YouTube-ի տված հնարավորություններից։ Պարզապես որոնման դաշտում դու կարող ես փնտրել քո հետաքրքրող թեման, քանի որ հայերեն կոնտենտը զարգացած չէ, դա ցավոք պետք է անենք այլ լեզուներով, օրինակ անգլերենով, ինչպես դու կտեսնես հետևյալ տեսանյութում։ Նման տարբերակով դու կարող ես ցանոթանալ, թե առհասարակ ինչ տեսանյութեր են նկարվում, որքան դիտումներ ունեն, կարող ես մտնել ու ցանոթանալ անգամ նկարագրություններին կամ մեկնաբանությունների հետ ու առանձնացնել քեզ հետաքրքրող 5-ը։ Կարող եք նույնը նաև անել Google-ով, որոնել, ծանոթանալ տարբեր հոդվածների հետ, ոգեշնչվել տվյալ տեսանյութերից, հավաքել բազմաթիվ ինֆորմացիաներ ու այն ներառել ձեր տեսանյութում։ Քամի TikTok-ը։ Այո, դու ճիշտ լսեցիր, TikTok-ը կարող ես օգտագործել որպես ճիշտ ոգեշնչման աղբյուր։ Այնտեղ կան բազմաթիվ տրենդներ, եթե լավ ես սպառում, կարող ես YouTube-ում նկարել տեսանյութեր բարելու վերաբերել, եթե լավ ես անցումներից, կարող ես ցույց տալ, թե ինչպես են դրանք կատարվում TikTok-ում ու տեղադրել YouTube-ում։ Առհասարակ շատ լավ են աշխատում հարց ու պատասխան վիդեոները կամ նրանք, որոնք սկսվում են ինչպես հարց
հարցով, բայց նման տարբերակով տեսանյութ պատրաստելուց առաջ դու պետք է համոզված լինես, որ հստակ դիրապետում ես թեմային ու կարողանում ես մարդկանց տալ ճիշտ պատասխան։ Օրինակ, ինչպես հաղթահարել ստրես, ինչպես սկսել բիզնես կամ ինչպես անվճար ճանապարհորդել։ Իսկ թեմաների մասով այսքանը հաջորդը վեգան ձեր հետ կխոսի, թե ինչպես բացել YouTube-յան ալիք, ես գնացի, չկարոտեք։